Առաջիկա խորհրդարանական ընտրությունները չափազանց կարևոր են ինչպես Հայաստանի, այնպես էլ այս ոլորտում երկրին օգնություն տրամադրող կազմակերպությունների համար։ Այս կարծիքին է ընտրական համակարգերի միջազգային ֆեդերացիայի Կովկասի և կենտրոնական Ասիայի ծրագրերի համակարգող Anthony Bowyer-ը։ Հայաստանի անկախությունից ի վեր ընտրական գործընթացները կազմակերպելու հարցում աջակցություն ցուցաբերած կազմակերպությունը մինչ այս աշխատել է ոստիկանության անձնագրային բաժնին ընտրացուցակները հստակեցնելու, տեղական ինքնակառավարման մարմինների և համապետական ընտրություններում ընտրական հանձնաժողովների ինստիտուցիոնալ ամրապնդման, ինչպես նաև ընտրողների իրազեկվածությունը և մասնակցությունը բարձրացնելու ուղղություններով։ Խորհրդանական այս ընտրություններում կազմակերպության հիմնական գործընկերը կենտրոնական ընտրական հանձնաժողովն է, որի հետ համագործակցությունը ընտրությունների կազմակերպմանն ու կառավարմանն է առնչվում։ Mr. Mkhitaryan, who's when I met him in February, Փետրվար ամսին Երևանում հանդիպեցի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մոկուչյանի հետ, ով ինձ վրա պրոֆեսիոնալի տպավորություն գործեց, ինչը հույս է տալիս, որ հանձնաժողովի մյուս անդամների հետ մեկտեղ նրան կհաջողվի ապահովել ընտրողների կամարտահայտման իրական պատկերը։ Փորձագետի խոսքերով մայիսյան ընտրությունների ամենալուրջ խնդիրը քաղաքացիների ցածր մասնակցության, իսկ որոշ դեպքերում ապաթիայի հասնելու փաստն է, ինչն ըստ Bowyer-ի մասամբ նաև պայմանավորված է 2008 թվականի նախագահական ընտրություններով։ Պետք է հիշել, որ սա առաջին համապետական ընտրությունն է 2008-ից հետո և մարդկանց մեջ ընտրությունների հետ հիշողությունները որոշակիորեն ասոցացվում են այդ շրջանի հետ։ Anthony Bowyer-ը նաև Հայաստանում է եղել հրազդանի քաղաքապետի ընտրությունների ընթացքում, որտեղ ըստ նրա նույնպես ամենալուրջ խնդիրներից է եղել ընտրություններին մասնակցության հարցը, սակայն եղել են նաև այլ հարցեր։ Հրազդանի ընտրություններում խնդիրներ առաջացան հատկապես ձայների հաշվարկի ընթացքում, որոնք մենք հաշվի ենք առել առաջիկա ընտրությունների համար։ Բոուերի խոսքերով կազմակերպության անելիքների մի մեծ մասը լինելու է մայիսյան ընտրություններից անմիջապես հետո, երբ առաջ կգան լուծումներ պահանջող նոր խնդիրներ և պետք կլինի առավել ակտիվ աշխատել մինչև 2013 թվականի նախագահական ընտրությունները։ Արսեն Խարաձյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։